Ողջույն։ Ողջույն։ Առաջի զանգվածից մտանք երրորդ զանգված։ Գյուրջան փողոց 19 հունիսի եւ ժամը 19:30 եւ 33 աստիճան ջերմություն։ Ահա շոքերը ընդան մեր Երևանում։ Ցերեկ արդեն շատ դժվար է դուրս գալ նկարելու, չէ՞ Արմեն։ Ես աշխարհում սիեստա եմ անում։ Գրիգոր Լուսավորիչ։ Բայց հիվանդանոցը ոնց վերանորոգեցին։ Հա։ Դենաս հիմա ո՞վ է տերը։ Ես մեր սիրելի Զովքը հարազատ։ Զորով եմ Անահիտային բռնում, որ դու չգա մտնի մի հատ առևտրով զբաղվի։ Այստեղ շինարարություն, նկարել ենք, տեղյակ ենք, մոտավորապես դեռ Գյուրջան։ Այստեղ էլ նայեք, նորակառույց։ Արդեն ներքևը գեղեցկության սրա։ Էս ինչ են անում։ Չգիտեմ։ Ընդեղ էլ են ինչ-որ բան սարքում։ Այստեղ արդեն սարքել են։ Ես էլ լազերային ֆիզիկայի ինչ ամենաց է, արդեն չգիտեմ։ Մի 7 տարի առաջ էլ տեղյակ էի։ Այստեղ անհայտ ինչ-որ բաներ, կառույցներ կառուցվում են։ Կառուցվում են։ Այս էլ առանձնատունը դեմ դիմաց, մեր ընկերն է նախագծել, հիմա ինքը չկա։ Ոքի Լուսավորի Գագիկի Աստված։ Այո։ Ուստեղից այս փողոցը կոչվում է Շոպրոնի փողոց։ Այստեղ տեսարան կար, նայել ենք, բայց համառել նայելու բան չի սաղ։ Հա, սաղ։ Մեշու շաբաթ։ Ուտ արդեն այրվե։ Դես մերոք ինչ համես լռում են Անահիտ, մի հատ չեն ասում։ Ես ուր եք գնում, այ ժողովուրդ, ասեք մենք էլ իմանանք։ Գնում ենք Էրեբունի վարչական շրջան, իսկ հիմա մենք գտնվում ենք նոր Նորք վարչական շրջանը։ Ու սենց թեքվում ենք, մտնում ենք Դավիթ բեկ փողոց։ Ես կողմը զրահը մեքենա, Ակադեմիան։ Ես կողմը, ես եկեղեցին ոնց էր կոչվում Անահիտ։ Գրիգոր Լուսավորիչ։ Չէ, Հովհաննես, Սուրբ Հովհաննես, չէ, Սուրբ Սարգիս, կարծեմ, որտեղ այդ ամերիկացին, որ հովանավորել էր, իր անունը Սարգիս էր։ Այստեղ գրած է 7, այդ նշանակում է 7-րդ զանգված։ Այնտեղ մեր դասընկերուհինը, ասենք, ապրում։ Դե հա, տունը մնացել է, գալիս են Անկա ջան, Միշա ջան, ողջույն։ Ես էլ 7-ն է, թե արդեն 8-ը զանգվածը։ Չգիտեմ։ Ինչ լավ է, ես չգիտեմ։ Չէ, 7-ը այստեղ վերջանում է, 8-ը այն խորքերում է։ 8-ը այն խորքերում է, Անահիտ ասաց։ Ենթադրեց։ Նոր Նորքը պրծավ ստեղ, հա, պաստորեն։ Գրած էր, բա ուր մտանք։ Նոր Նորքից զրկվեցինք, նոր համայնք էլ ստացանք։ Թամ
Ես էլ չեմ հիշում, բայց մեր ենք հաստատ հիշում են, մանրամասը նկարել ենք, պատմել ենք, ենք կողմերն էր, անցանք արդեն, ուշացրեցի, Սարգսաշեն էր ոնց էր, նա, Սարգսաշեն էր, որնակ դուք են ծառերի հետև Արարատը տենում եք, այդենց, Իսկի մենք չենք տեսնում։ Ահա, մտանք Երևանի վարչական շրջան, անայդ։ Աչկովն է Սարի թաղնա, Սարգիջան ողջույն և Սաշա։ Ժողովուրդը դուրս եկավ։ Լավ է, մտանք մի թաղամաս, թե չէ, նոր-նոր կպրծել էր, թաղամասը չէր սկսել։ Վախենալու էր, օդում կախված։ Ստեղ հյուրանոցներ, սկո սրահներ, ռեստորաններ, ստեղ մի տեղ էինք չէ ժալյուզին բերում, հայրեմ ոնց է ժալյուզի դասը, աստարը աբո է չէ, Հեսա գրած կրնի էլ երևի կահանդիկնիք, չէ անցել ենք հաղոնց ուս, Դավիդ բեկ փողոց, ստեղից թեքվենք, նու բարաշենի փողոց է կոչվում սա, ես որ ծաղիկներ են վաճարում, չէ գերեզմանոց գնալուց մի ստեղից ենք, բայց մենք ճիշտ ենք, ծաղիկան Եպի կայերան։ Կայերան ենք ուզում։ Երևանում։ Հելա սենց գնանք հետը Երևանը։ Ինչ ուսում։ Գնանք մի հատ Արգիշտի Արձանի մոտ։ Ես էլ թոխմախի կենտրոնական մուտքը։ Ու շարնակ ենք ես նու բարաշենի փողոցով, ես են այգին է, որ բացում է հեղավ, եկանք նկարեցինք, մի քիչ խաբարով, մեծ խաբարով, մի քիչ հիասթափվեցինք, բայց երկու անգամ եղել ենք ստեղ, Արմենի հետ ենք եղել մեր, Հա, ճիշտը, ճիշտը, ես պաստորեն արեշմը աչից։ Հա? Հա, այս տները, հա? Հտի որ։ Հիմա թեքվենք Երևանի պողոտան պետք արունի, որդև այնդեղ Երևանի թանգարանն է, են Սարի վրա։ Չկախաց ֆուտբոլասերներ Ահա, ես փողոցը լավ նկարել ենք Չէ, նույնիսկ բակեր մտանք ստեղ մի անգամ Ուսումնասիրել ենք մանրամասը, ես մասերը Անայ, դու ճիշտ ես, բայց ես սխալ եկա Որտեղ ուզում էի բան, այդ Վարդավարի այգիի մոտ Երևանի թաղապետարանն էի ուզում, արիստեղից թեքվենք, գնանք այդ ուղղությամբ, սա ոնց էր նախկին Դիմիտրովի չէ փողոցն էր, հիմա ազատամարտիկների, Հատի որ սենց ստացվի ենց որդը թաղապետարան ընգնել Հեսա թաղապետարանը
Երևանի վարչական շրջանի ցակոչվում համայնքային, չգիտեմ ինչ, այս եմ ուզում, ստեղ տենում եք, ես մուտքը լրիվ ես գազանացակայաններով և այլն։ Ապակա, բայց բաց է, տես ես տեղ։ Ապական էլ են։ Մուտքը։ Այս իսկական մուտքն է, որը դի լավ բաց էլ մեր, բայց հեջ լավ բաշ չէ։ Դե իմանայք, ես թաղապետարանի շենքն է, ես մեկը։ Ստեղ սախսնց գազը լծակայաններ են դրել, ես մեկը սասնցի Դավիթ փողոցնակը, գնանք էլ այդ փողոցով, սենց ինչ-որ պատ են դրել անհասկանալի խողովակներ, չգիտեմ ինչ, այսենց լավ ավճարկայա, ու ստեղ նայեք ինչ գեղեցիկ մուտքա, այս մուտքը լրիվ փագած, անտեսած, ձեր առած, ընդեղ Վարդավարի այգին։ Բարձանանք մի հատ։ Գնանք, բայց ոչ մի ինչև էտ։ Հա, մի թեթև մի հատ մտնենք Վարդավարի այգին։ Ես ճիշտ ասած հույս ունեի Երևանում շատրվաններ գտնենք, բայց նոր մի հատ Երևանցի երիտասարդ հանդիպեցի, մտածեց, ասեց Երևանում շատրվաններ չկան։ Կորոնայի բանկա, բանկա, ժողեր, բա մի հատ։ Բայց մի հատ էլի կհարցնենք, մեկ էլ տեսար կա։ Մերոնք թող պատասխան են, եթե կա, չէ։ Հա, Երևանում։ Դե Վարդավարի այգին չհաշված։ Չնայած ստեղ շատրվան չկա, ուղղակի թողմաղ գյոլն է, էլի։ Այն է մուտքը, ընդեղից մտանք, ու մի հատ էլ ցույցնամ, որ պատկերացնեք, ինչ անդուր է ես։ Գազալցակայանը։ Սաղ մուտքը ապական էլ են։ Պատկերացնում եք, ես մուտքը դուրս է գալի Սասնցի Դավիթ փողոցի վրա։ Տխուրա շատ։ Իսկ ես կողմը արդեն սենց լուրջ վերաբերումունքը ցուցաբերած։ Դենում ես ինչ լավ է մի քանի հոգու հարցնել։ Ասեցին կա, իմիջալուց մենք կտեղով անցանք մի քիչ առաջ, Դիմիտրով փողոցի վրա, ասինքն ազատամարտիկների։ Հանրապես չենք նկատել։ Հա, հեսա հետ կգնանք արդեն ուշադիր շատ, միած ստեղ դենանք ոնց է կյանքը, հա, ես իշքան մարդ կա, հանա, իթե լնայի։ Ես տես է, որ դու հարցնում էին հետրոպեին այմ ես։ Ես քարի վրա է գրած, որ արգիշտինա ես թողմաղ գյոլը կառուցել, դե ինքը բնական էր, բայց ինչ-որ մի խոսքով ստեղից ջուր էին վեկալում, ինչ-որ խաղողի այգիներ էին ջրում արգիշտի ժամանակ, հետո մեկը ասեց սուտ է, հնարել են, հենց էլ չիմացանք, ճիշտ էր, սուտ էր, գրած երկու անգամ կարդացել ենք, էլ չեմ կարդա, ես մասը լիքը երեխեք, այ մի հատ ջուր խմեմ, հա, բայց ես նենց հերթ է, այմ արդես ջուրը։ Հա, Անայիտը, այն ժողովրդի հետ ախոսում, ովքեր մեզ շատրվանի տեղը ասեցին, նույնիսկ ասեցին սրանից էլ լավն է անդեղ, բայց շատ փոքր է, գնանք տնանք էտ ինչ է, սրանից լավը, բայց շատ փոքր։ Այս պուլպուլակի հերթի քիչ էր։ Երևանցիները ստեղ են հավաքվում, ես մասը այգում։ Տուսով կան ստեղը, հա, Երևանցիների։ Ֆրուզե դու ամենաշատ
Մենք են անգամ բաց այն կողմն էինք նստած, չէ՞ Անահիտ։ Հա, այ այն։ Այն մասն էինք երեխեք հետ որ եկանք։ Հա։ Պաստորը։ Որ է, չէ՞։ Իսկական տուսովկայի տեղը չգիտեինք։ Այն աղի լճերն էլ չէ՞ մտանք այդ օրը։ Անդեղից եկանք էլի։ Հա։ Աղի լճերից։ Ես ես այսօր հույս ունեմ ջուր խմելու, թե չէ։ Ինչերի։ Ջուր եմ ուզում խմեմ։ Դե մոտեցի, որ երևա, որ ուզում ես։ Մոտենամ, չմոտենամ, ջուրը փոքրինն է։ Հասկանալի է, բայց փոքրը կհասկանա, որ դու էլ ես ուզում ջուր խմես։ Դու էլ ես մարդ։ Կարելի է մենք խմենք, դուք հետո էլի կխաղաք, էլի։ Դուք ստեղացի եք, չէ՞։ Իսկ մենք եկել ենք, խմենք ու գնանք, կլնի։ Աղջիկ հետ ծանոթացանք, Արփինեն ու Էվանեն, մենք էլ իհարկե ներկայացանք։ Դու ներկայացա։ Ես ներկայացա։ Լավ հիշեցի, Արմեն, ինձ կոշտրեյով։ Բայց ես փափուկ ասեցի։ Դե հարցրեց, ասեց, իսկ դուք ով եք։ Ես էլ ասի Արմենը, իսկ դուք։ Արփինեն ու Էվանին։ Լավ, ստեղ սաղ պարզա, կարևորը իմացանք, որտեղ շատրվան կա, պոկվենք, չէ՞։ Բայց հաճելի տեղ է։ Մեծ է էլի տարածքը։ Հա, լավ մեծ է։ Հետաքրքիր է, լոտկաներ կարելի էր էլի մեր երկու հատ, չէ՞։ Ժամանակին կար էստեղ։ Հա։ Նավակներ, հետո չգիտեմ ինչի կորան։ Ես լավ է, խնդրեցի, խմեցի։ Մինչև հիմա խաղում են։ Գիտես չի ինչ անում, ասենց երեսը դրել է, չի խմում, ուղղակի ողողվում է, հա։ Ողողվում է։ Անտեղ էլ է, ինչ-որ բիսետկեք են կաղա, միջոցառումներ են Անահիտ։ Էլ մի հատ են կոմով իջնենք։ Բայց են մուսակին կհասցնենք։ Հա, դու մտից ես վախում։ Հա, դե չգիտենք լուսավորվելու է, այի գնիտեք։ Հա, լավ գնանք։ Այս ինձ գնանք։ Արի տնց գնանք։ Ես գորը ձագորդ են խաղան։ Մտնենք, ես մի թիմի կոմից, դու մյուս։ Որ նոր մարդեր գալի տենց էր։ Ընդեղ բան չկա գնալու, Անահիտ, նստած ու պաս բռնենք։ Ուտում խմում ա ժողովուրդը։ Պաս չէ։ Այ, չկարացավ ես մեկը բռնի։ Եկել է ժողովուրդը։ Հա։ Բայց լավ է, երաշտություն չեն դերը։ Լավ է, ստենանք կբռնի, թե չէ, բռնեց։ Ես քանի հատ պաս բռնեց ես աղջիկը։ Դե հիմա իսկական ժամանակն ա խաղալ, հողը ընկել ա, օրինակ արևի վաղը ստեղ կխաղաս։ Իդեալական եղանակ ա, հա։ Շատ լավ ա։ Դե լավ, միաց էլ սենց պտույտ տանք կամերայով ու գնանք։ Ինչ սիրուն կադր էր, բռնացրի։ Բա ոնց, Անահիտ։ Դու էլ ես սիրում այդ սիլուետները։ Շատ դուրս գալիս է։ Ես մինչև պտտեցի, չհաշվեցիր ես աղջիկը քանի հատ պաս բռնեցել է։ Չի, ես էլ էի քո այդ պտտվում։ Լրիվ դարպասապա։ Էն տղան արդեն վախում է խփի։ Ինչ դրել է։ Այ։ Գնացինք։ Ուշադրություն դարձրեցիր, որ խոտը կանանչա, չի դեղնած այս մասերը։ Հա, ինչ-որ տենց մի բան նկատեցի, ճիշտ ես ասում։ Հա, ես ինչ լավ ա։ Լավ կանանչա, բա այսքան մարդ նստել են։ Հա, էլ է, հետ ասա։ Խոտի վրայով ինչ լավ։ Հենա, անդեղ էլ ա, նա ինչ կանանչա։ Հովություն էր, չէ գալի հովից ու խոտից։ Հա, հաճելի էր իսկապես խոտի վրայով։
Իսկ ընդեղ մենք եղել ենք Արմեն։ Էլենայի անայդ, այս ախմախ այդ լծակայանները չլներ Էլենայի, ուղիղ դուսագալի են կայարանի շենքի վրա, ինչքան գեղեցիկ այդ խեղճ ճարտարապետները գծել նախատեսել էին, շատ անկապա էլի վերես տենց հագես։ Այստեղ եղել ենք ես լծակայանով։ Կոնկրետ հենց ստեղ չէ, բայց այն ուղղությամբ ենք մենք նստած էլի։ Հա։ Ինչ անենք, մտնենք նայենք։ Թե վախենանք շատրվանները մութ լինի։ Դե արի վախենանք, 3-4 վախեցանք։ Ուղազեցինք։ Հլա ստեղ նայեք, ես ինչի նմանա։ Դե արդեն չես տվել, արդեն ասել ես։ Մտածում եմ, որ շատ ասեմ կարող է վերանա։ Դե բաշի մի բանը, որ շատ ան շատ ուժեղ ծնգել ես անում։ Այս կատարվում է, չէ։ Անդեղ Սարի թաղն է, հայր։ Սա սյուտակի Սարի թաղն է, հա, դու տենց ես համարում։ Ինչ թվում է, հա։ Սա Սարի թաղն է։ Հա, շնորհակալություն։ Այ հիմա արդեն համոզվեցի։ Տեղացիներից, հա։ Այո։ Հետաքրքիր է, անդեղից գալիս են Վարդևարի այգին զբոսնելու։ Դե յուրիք շատ ժողովուրդ է։ Այստեղ կողքերը շենքեր չկան, Մենակ Սարի թաղն է։ Հա։ Ու գազալը ցկան։ Նորից Ազատամարտիկների փողոցի վրա ենք։ Կանաչ գոտի է, թե Դե ուղղակի առանձնատուն է, հա։ Կարո՞ղ է հեսա նայի Փարիզը, հա, դավայ հարցնենք։ Մեսեր կտնենք մուտին։ Ասացին մի քիչ էլ գնացեք աջ կողմի վրա։ Այս բակերն են։ Չէ, ինքը ասաց փողոցի վրա է այգին։ Շատրվան էլ ասեց։ Պետսիցի։ Անվանում է Երևանի հանրախանութ։ Ծիրանը, ծիրանը, սա քաղաքը ծիրանը։ Բայց աչքերը չպշտանում, այո, հենց նա շատրվանը։ Ես մաշի կանգնենք այդտեղ։ Ազատամարտիկների փողոց, նախկին Դիմիտրով, այն խաչմերուկը արդեն ընդեղ է Սիթին, նախկին շուկան Էրեբունի, իսկ ստեղ իսկապես, բայց ինձ զարմանալի է, որ չենք տեսել ես մենք։ Շատրություն չէ գրավում։ Այսինքն նենց խիտ այգի չի, եւ ոնց է թե նոր կառուցված այգի է, նոր մի քանի տարի։ Երևանում գտանք շատրվան։ Քո երազանքը կատարվեց։ Այո։ Մոտենանք, ի՞նչ է։ Շատ նկարածա։ Էս գյոզալ մարալներին ընտրությունները փչացրել են, հա։ Ստեղ պիցա ու լամաջու են խոստանում։ Երիտասարդները ըստ դեմքերի ֆուտբոլ են նայում ոնց որ, հա։ Իսկ ես Իտալիայում ոնց էին ֆուտբոլ նայում։ 68-ը։ Հա, արմեն։ Բարերում բանում, հա։ Բայց ես վախեցանք, փողոցում ենց մեկ էլ գոռոց ասենց լսեցինք։ Հա։ Դե մենք ընդ ամեն ինչից վախենում ենք։ Չէ, դե շատ բարձր գորոց էր էլի, բոլորը միասին ինչ որ։ Այ արդեն հով կա, զգում ես։ Շատ հով չի իհարկե, բայց տարբերվում է այնտեղից, փողոցի օդից։ Դե լավ է, երևանցիների համար հանգիստ են արդեն։ Շատ շոգ կլինի կգան։
Ճիշտն ասած ես էլ եմ ուզում գնամ, մի հատ նստեմ, մի քիչ հովանամ։ Ամենալավ տեղը այս է, չէ՞, մեջքով դեպի շատրվան։ Այո։ Դանդաղ Այստեղ արդեն լուրջ հով է։ Բայց հիմա իմ մոտ տպավորությունը, որ ես շատրվանը նոր է, գիտեք։ Այն տղան դրա համար չգիտեր, ասաց փոքր այգի է այնտեղ, բայց շատրվան չկա։ Տեսակ իմանանք տեղացիներից։ Այս վերևը գրած է Արցախյան ազատամարտի Երևանցի զոհերի հիշատակին։ Կարուցեն կիսակարուցա մնացել։ Այն կողմը։ Հա, այդ վիշկաները որ Երևում ա։ Նայ ծառների ուղությամ վիշկա է Երևում։ Այդ վիշկաները եկեղեցու համար։ Հա, ստեղ, հա, վիշկաները։ Այդ եղելա կիսակառույց, հիմա այդ եկեղեցու, ով գումարը մուծել էր, հիմա չկա, մահացել է։ Հովանավորը, հա։ Հովանավորը մահացել է։ Այս այգին մնաց այդենց եկեղեցին մնաց կիսակառույց, հետո որոշեցին, որ կառուցեն, պարոն Ծառուկյանն եկա, որ պետք է կառուցի, այստեղ եկեղեցին, թե այգին։ Եկեղեցին, չէ, այգին կառուցված է։ Իսկ եկեղեցին որ կառուցեն, այդ փոքր դոմիկը կվերանա, այս առաջին։ Սպիտակը։ Հա, սպիտակը կվերանա, ընդհանուր կմիանա այգին դրա։ Հա, ու ինչ որոշեցին կառուցելու են, թե չէ։ Չէ, պարոն Ծառուկյանն եկա, որ կառուցի, այստեղ չհամաձայնվեցին, չգիտեմ, պատճառն ինչ էր, երևի գումարային հարցեր։ Մհերի հետ խորտակության մեջ, հիմա դեց մնաց, հա, մնաց, հիմա խնդրեցինք, այն օրը Ծառուկյանն եկել էր, խնդրեցինք, ասեցին, ասեց այս ընտրությունը վերջ չանա, տենանք ինչ ա լինում, կարող ա ես գամ կարուցեմ։ Կարող ա գա կարուցեմ։ Հա, այսքան բան։ Այդ վաղ այգին կմիանա ոնց որ եկեղեցուն, հա։ Այգին, հա, ընդհանուր այգին տարածքը։ Ես դուք ցեղ եք աշխատում, հա։ Ես ցեղ եմ աշխատում։ Չէ, այդ մեկը չէ։ Չեմ ուզում ուղակի, հա։ Մեկ էլ դուք ասեցիք, որ Շակոշմեր Դիմիտրովի այգի։ Դիմիտրովի փողոցն այն դեմը, Դիմիտրովի այգի ա կոչվել։ Ու հիմա մանկական երբեր կոչվում։ Ինչ։ Մանկականը սրանից 9 տարի առաջ։ 9 տարի առաջ, արդեն 9-րդ տարինա փոխեցին, մանկականը փոխեցին ազատամարտիկների։ Հիմա կոչվում է ազատամարտիկների։ Ես նկարեցի։ Պարոն Ծառուկյանը էդ էլ կարամ չստա։ Պարոն Ծառուկյանը ինքը էս հուշարձանը ինքն է սարքել, գրած է Գագիկ Ծառուկյանի բարեգործական հիմնադրամից։ 2007 թվին է կառուցվել։ Ես էլ ասեմ, որ իմանաք, էլի այգու մանրամասները։ Էսի կարևոր բանը, հա։ Հիմա շնորհակալություն։ Հա, խնդրեմ, ձեզ հաջողություն։ Այգին մինչև այն ապերնա, հա, պաշտորեն։ Ձեր ների վայգի է, այն կողմն էլ կա, մի քիչ տարած։ Այն կողմն էլ, հա, այն երկաթուղային կայարան ու երկաթուղին երկաթուղայինների այդեղ զոհվածների, չէ, հուշարձան կա դեղ, այդ զոհվածների իմաստով է, էլի, այնտեղ երկաթուղայինների աղետ է եղել, ինչ զինվորականներ են եղել, իրանք մահացել են։ Այդ հուշարձանն էլ ներքև, որ իջնեք, կտեսնեք այդ հուշարձանը։ Չէ, այս է, այս ենց որ իջնում եք, մի քիչ, մի փոքր աներք եք։ Այնտեղ հուշարձան է, ինչ որ դրած է։ Հա, հուշարձան դրած է, դրա համար եմ ասում, ի՞նչ եք էդ էլ նկարել։ Լավ, իսկ այս մասը խաղահրապարակներ են, հա, ուղղակի։ Հա, այսանք ուղղակի խաղահրապարակներ, այնտեղ կարուսելները, այնտեղ սովորական
կաճելնի կարուսելներ, հա։ Էտա։ Դե այդ որ գնամ կհասկանամ։ Շնորհակալություն ձեզ շատ, ծեսն։ Ընդեղ էլ աշենք կարուցվում։ Ես էլ ահակին մոտեցանք։ Հա, ես են թերնելու բաներից, հա։ Ինձ հերվի շմավխի նստարաններ թվացին սրանք։ Բայց շատրվանից ինչ հեռանում ենք, լավ շոգում է։ Անահիտը լավ տեղ է գտավ։ Լավ, մի հատ էլ ջուր խմեմ, հետ գնամ։ Այդ երկաթուղայինները, մինչև գնամ, մուտն էլ կընկնի։ Բայց այդ ինչ վթար է եղել զինվորներ։ Ահա ջուրը ազատ է, օգտվենք։ Բայց այն մի ջուրը լավը չէր, տաք էր թոխմախում։ Այս մեկը ընտիր էր, հայր։ Շատ լավ ջուր էր։ Գնացինք հետ։ Շատ մաքուր չի, բայց շատ կեղտոտ էլ չի։ Այս մասով ինակ լրի մաքուրը, խոտերի մեջ է մեկ-մեկ։ Ափսոս այդ երկաթուղայինները կինը լավ տեղյակ չէր, նորմալ բացատրեր այդ ինչ էր։ Անահիտն էլ ա ձեռով անում։ Հա, ինձ թվաց ձեռով անում։ Գնամ մի քիչ ես նստեմ, հովանամ։ Ռակետայա։ Էլ ասում ես։ Ծնողները։ Մի հատ էլ այն կողմը ինչ որ լույսեր է, մի հատ էլ պարզենք ինչ է ու գնանք։ Էն։ Հա։ Դու չսառեցիր անայց։ Բա ես ինձ լավ զովացա, հովացա։ Հա։ Չի ուզում վեր կենայի։ Մի հատ տանն է պետ շատրվան սարքել։ Հա, ես ինչ է։ Չեմ հասկանում։ Խաչքար է։ Կարող է զոհվածներին երեխեքին որտեղ։ Ժողովուրդ է։ Չէ, ստեղ երեխեքը խաղում են ուղղակի։ Ստեղ կանայք են նստած։ Հերոս Սարոն։ Այո, 20 տարեկան, հա։ Ես նոր ա դրվել, հա։ Հա։ Ինչքան ժամանակ ա։ Երկու շաբաթ։ Երկու շաբաթ, հա։ Ես տղան ստեղ ա, հա, ապրե երևի։ Ես շենքում։ Ես շենքում։ Մնացածը շրջապատը։ Հա։ Սա 20 տարեկան։ Պատերազմի հերոսներին, ասում է բոլորը 20 տարեկան էին, հարկ ես իմ սրտի հերոս, ավերժի ճամփորդ, ստեղ շող կանգ է չեմ տենում։ Նվիրվում է 44 օրյա հերոսներին, ասես մի հատ էլ պատերազմ ավելացավ մեր պատմության մեջ, ես էլ տղաներն են, հա, էլի նայի Անահիտ, անունները դրված, 2002 թիվ, 2001, 2001, 91, 78, 77, 75 թվերի։ Ասեց կողքի շենքերից են, երկուսը ես դեմ, ես մոտի։ Հա,
Մնացածները կողքը։ Ես ժուրնելը շատ լավ է, հետաքրքիր է, այս մասի ջրերը սառն են, թոխմախում տաքեր են ջուրը։ Դե կարծում եմ հրաժեշտ կարանք տանք Անահիտ։ Հա, Անահիտը գնաց զրուցում է, հա, կանանց հետ։ Շեղծ շողովորդ։ Էլի ընդհանուր ուժերով ա կառուցվել։ Հա, ժողովուրդն ա կառուցել։ Կարողացել ասում ա, մեկը ցեմենտա տվել, մեկը քարատաշել։ Հա։ Բոլորը ով ինչ կարողացել օգնել են։ Իդքին ասում ես շատ մեծ արարողություն ա եղել։ Բայց վերջում ասեց այո՞մ ա պետք։ Երևի ծնողներին, հարազատներին, նրանց իհարկե արդեն։ Չէ, որ արել են, ուրեմն պետք ա։ Չէ, դե ես մտածում եմ, որ մահացողը չի իմանա, բայց հարազատները գոնե մի քիչ կհանգստանա սրտերը, մի քիչ։ Դա ես մասը լենայի Անահիտ, ես լրի վարված ժոր։ Լրի վարված այո։ Չի հետաքրքիր ա։ Դեռ ինչ կանանք չէ։ Հա։ Այնտեղ դես ստվերը ուժեղ էր ծառերի։ Չէ, այնտեղ հաստատ ջրում էին, այդ մենակ տենց ստվերը։ Այդ ստվերը շատ ծառերը խիտ էին։ Կարծում եմ հրաժեշտ ենք Անահիտ ջան։ Տանք զգուշ առնեն։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Սիգար է։ Այդտեղ ես տանը։